Ողջույն հարգելի հեռուստադիտող։ Եթերում Ռուսաստանի 5 րոպեում հաղորդաշարն է։ Այսօր կթերթենք ռուս գրականության հարուստ տարեգրությունը։ Համաշխարհային գրականության աստղակամարում ռուս հեղինակներն իրենց ուրույն տեղն ունեն այդ հզոր լուսատուների լույսով ողողվել ու հարստացել է բազում սերունդների հոգևոր ժառանգությունը։ Ռուս գրականության ծնունդը համընկնում է համաշխարհային գրականության միջնադարին։ 10-րդ դարում Ռուսաստան քրիստոնեության ներթափանցումից հետո հարկ եղավ ռուսերեն թարգմանել հոգևոր ստեղծագործություններ։ Կարիք կար նաև գրավոր խոսքի վերածել ազգային բանահյուսության արժեքավոր կարևոր ստեղծագործությունները։ Ռուս գրականության զարգացման փուլերի մասին ավելի մանրամասն մեր տեսանյութում։ 11-րդ դարի երկրորդ քառորդում դեռևս Կիևյան Ռուսիայում ստեղծվել են ինքնատիպ գրավոր հուշարձաններ, տարեգրություններ, ինչպես նաև վարքագրություններ, խրատներ ու քարոզներ, իրավական ժողովածուներ։ Հին ռուս գրականության ամենանշանավոր ստեղծագործությունը «Ասկ Իգորի ճակատամարտի մասին» հերոսական էպոսն է, որտեղ արտահայտված է ռուսական իշխանությունների միավորման հայրենասիրական գաղափարը։ Միջնադարյան շրջանում գրականության զարգացման կենտրոնը Կիևից տեղափոխվում է Մոսկվա։ 16-րդ դարում ֆեոդալական պետության պայմաններում գրականությունն ավելի է մոտեցել սոցիալ-պատմական իրականությանը, ռեալ մարդու հոգեբանությանը։ Տիրապետող են դարձել աշխարհիկ ժանրերը՝ կենցաղային պատմությունը, ներփողները և երգիծանքը։ Կատարելագործվել են բանաստեղծական ձևեր, վարքագրական պատմությունները վերածվել են կենսագրականի։ 18-րդ դարի գրականությունը սերտորեն կապված է Պետրոս Առաջինի նորարարական գաղափարների հետ։ 1730-ական թվականների գրականության մեջ գերիշխել է կլասիցիստական ուղղությունը։ Գործածության մեջ են մտել վանկաշրշտային տաղաչափությունը, դրվել են գրական լեզվի հիմքերը։ Ռուս գրականության ոսկե դարը սկսվում է 19-րդ դարասկզբին և ավարտվում Ալեքսանդր Պուշկինի մահով։ Այս փուլում գրականության մեջ տիրապետող ուղղություն է դարձել ռոմանտիզմը։ Միաժամանակ Իվան Կրիլովի առակագրության մեջ և Ալեքսանդր Գրիբոյեդովի դրամատուրգիայում մշակվել են պատկերավորության ռեալիստական սկզբունքները։ Գրականության զարգացման նոր փուլ հանդիսացավ Ալեքսանդր Պուշկինի հանճարեղ գրական ժառանգությունը։ Պուշկինի կենսահաստատ ռեալիզմը աշխարհընկալման համակողմանիությունը միավորեց մարդկային անհատի հոգևոր հնարավորությունների խոր ըմբռնման հետ։ Պուշկինյան ավանդույթների ամենատաղանդավար շարունակողի Միխայել Լերմոնտովի ռոմանտիկ պոեզիայում մարմնավորվեց աշխարհի ներդաշնակության ու վերափոխման տենչը, մի բան, որը դարձավ ռոմանտիկ հեղափոխության ու քաղաքացիականության աղբյուր։ Լերմոնտովի արձակով սկզբնավորվեց հոգեբանական ռեալիզմը։ Նիկոլայ Գոգոլը զարգացրել է ռուսական ռեալիստական արձակի սոցիալ-քննադատական ուղղությունը։ 19-րդ դարում Ֆյոդոր Դոստոևսկու և Լև Տոլստոյի ստեղծագործությունը կարևոր ուղենիշ դարձան ոչ միայն ռուս, այլև համաշխարհային գրականության զարգացման ճանապարհին։ Դոստոևսկու վեպերում արտացոլվեցին սոցիալական սուր հակադրություններ, ինքնատիպ կերպարների ընդհարումներ, հասարակական ներդաշնակության կրքոտ որոնումներ։ Լև Տոլստոյն իր վեպերում ու վիպակներում պատմության և իր ժամանակի իրականության արմատական խնդիրները դնում էր սոցիալ-բարոյական և փիլիսոփայական տեսանկյունից։ Ոսկե դարին փոխարինելու եկավ Արծաթե դարը։ Աննա Ախմատովայի «Պոեմ առանց հերոսի» ստեղծագործությունն այդ դարաշրջանի լավագույն գործերից է։ Սոցիալիստական ռեալիզմի հիմնադիր Մաքսիմ Գորկու և նրա մյուս հանճարեղ ժամանակակիցների գործերում ներկայացված է հեղափոխական Ռուսաստանի տարեգրությունը։ Խորհրդային շրջանի գրականության ակնառու ներկայացուցիչներն են Մայակովսկին, Բլոկը, Բրյուսովը, Եսենինը և այլոք։ Ռուս գրականության մասին խոսել կարելի է անվերջ, այն ուղությունների, ժանրերի ու ոճերի կուր բազմազանություն է, համաշխարհային գրական մտքի վառ կանթեղներից մեկը։ Այսօրվա համար այսքանը, կհանդիպենք։